Օխտունյան բարի գալուստ 24 news-ի ծաղավալ եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Գերագուն խորթի падգամավոր ազատ արշակյանը պարոն Աշակյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հյուրընկալության համար։ Պարոն Աշակյան, առաջարկում եմ քնարկման առարկա դառնենք ազգային ժողովում ձեռavorված 44 ժամ պատraz մի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը ը գիտենք որ իշխանությունն է հանդես եկել, կառավարող թիմն է հանդես եկել այդ նախաձեռնությամբ եւ երեկ իմացանք որ ընդդիմությունը մերժել է մասնակցել այդ հանրազգային աշխատանքներին, դա դիտարկ գلول որպես իշխանության Ա, անմեղությունը լեգիտիմացնող հանրազգով, ի՞նչ կասեք, ի՞նչ կարծեք ունեք այս հանրազգային ընդհանրապես գործընթացի վերաբերյալ։ Այս պատերազմի կառավարող իշխանությունը իր մասին չի կարող լուրջ օբյեկտիվ քննադատական տալ այս պատերազմի մասնակից կառավարող ստորագրող կապիտուլացիոն ստորագրող իշխանությունը ինքը պետք է իր մասին քաղաքական եւ քննադատական քննադատական տա դա, դա անհետեթություն է այսինքն անհետեթ զբաղմունք է դա բայց Եթե դա սկսվել է, ես կարծում եմ որ ինդեմությունը որպես մասնակից, կապիտուլացիայի մասնակից, պարտության մասնակից ուժերն են նրանք։ Եվ նախքին, եւ, և այսինքն նախապատրաստող եւ դա իրագործող ուժերի մասին է խոսքը։ Նրանք ինքնն է հաշվետվություն են ուզում կազմակերպել եւ ինդեմությունը խուսափում է պատասխանատվությունից, կարծում եմ թե մենք չգիտենք կամ ա, հետագա հաջորդ իշխանությունը որ գալու է նախորդ իշխանությունից հաշիվ պահանջի այ այդպես պետք է լինեի հաշիվ պետք է ներկայացվի Պարոն Շերկան հիմա ես դեռ խոսքից չհասկացա ով է փորձում խոսալ պատասխանատվությունից իշխանությունը թե ընդդիմությունը երկուսը միասին ֆարսի մեջ են փտա կոչվում է ֆարս այսինքն դուք ձեր մասին ուզում եք իմանալ՞ մեր կարծիքը Հրաշալական էք տալիս, հեռանում նստում եք ամբաստանյալի աթոռին ու ձեր մասին ձեր կարծիքը լսում եք։ Բայց հիմա դուք ուզում եք համ դատավորը լինել, համ քննիչը, համ դատախազը, համ էլ դատապաշտպանը։ Այսինքն բոլորը միասին։ Դուք ուզում եք ձեր մասին ձեր կարծիքը ասել հայելու դեմ կանգնելով։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովը ապարապուրտ է տալիս։ Ազգային ժողովը հիմա Ա, բանի ձևականությամբ հետևում է։ Ինչ գնահատականի մասին է խոսքը։ Դուք ո՞նց եք ձեր որոշումները։ Ձեր որոշումները ինչ գնա, լավ գնահատական եք տվել։ Դուք ձեր մասին լավ կարծիք ունեք։ Միանգամից ասեք, որ 44-ը պատերազմում մենք հրաշալի կազմակերպեցինք։ Պատերազմը ռազմ, ռազմական գործողությունները, մատակարարումները, միջազգային աջակցությունը, դաշնակիցների աջակցությունը Հակառակորդների ընկճվացությունը մենք ապահովել ենք մեդալներ տվեք մեզ։ Մեդալներ ենք ուզում։ Դա պետք է անի։ Իսկ եթե իրենք մազոխիստ են, մազո գցե մազոխիստ են, որոշել են ինքնադատաստանի հարց են դրել ու իր բանկա։ Շիաները ունեն, չէ՞, որ իր խարազանում են մտրակներով, մահակներով, ինչ որ շղթաներով։ Գուցե դա էլ ուզում անել։ Մենք ունենք պարտություն։ Մենք ունենք պարտություն։ Այս իշխանության օրոք մեր երկիրը պարտվել է։ Հիմա այս իշխանությունն պար, ասում է՝ «Պարզենք պարտությունների պատճառը»։ Մենք ասում են՝ դուք եք։ Էդեր՝ դուք եք ստորագրել, դուք, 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 դուք եք պարտվել, չէ՞։ Եվ դա ի՞նչ է կանել ու դուք։ Այսք մյուս թևը, որին մենք ընդդիմություն են, ենք ասում, այս ընդդիմությունը սուպեր, հա՞, խորամանկություն է անում։ Ասում եք գիտեք ինչ ես Պարտվողների մեջ չկամ ընդհանրապես ես բացակայել եմ ասում եմ ես ես չեմ ձինել իմը չի բայց իրենք խեմ պարտվել բանո աշակյանյան ինչ կարգավիճակն ունեցել պատրաստ մի ժամանակ դուք չեք պարտվել հա կարծում եք որ լրագրող եք ես եմ պարտվել դուք եք պարտվել իմ ձեր պարտության մասին դուք չպետք է ասեք այո կարող եք ասել որ ներողություն ես գնում եմ թակում եմ վերանը սկոթչով Ես այլևս որպես հարապարակախոս չպետք է խոսեմ։ Ես որպես հի, վետերան քաղաքական, չգիտեմ ինչ, ես էլ պետք է թաքեմ বেরանս ձեր հարցերին չպատասխանեմ, չներկայանամ, թաքնվեմ հասարակությունից։ Հանցագործության մասնակից եմ ես՝ դուք, մեր հասարակությունը, ապարտությունը դա հանցագործություն է։ Մենք ինչի ժամանակին ինչ ժամանակին ինչի՞ չենք պատրաստվել այդ պատերազմին։ Ինչի՞ համապատասխան քաղաքական, ռազմական, տնտեսական ռեսուրսներ չենք կուտակել։ Ահա հիմա եսի մասին եմ ասում։ Պարոն Բա Աշակյան, բայց կան հանգամանքներ կամ փաստեր պատերազմի ժամանակ դեպի ունեցած, որ անաշյունտը դրանք հրատապ քննության ենթարկել եւ տակ հետքերով անմիջապես գնալ։ Օրինակ, այս կամ այս տොරաբաժանումը արդյոք կատալիլի արիճի դրված խնդիր է կամ այս կամ այն հրամանատարը ար석 ճիշտ հրամանատվել թե ոչ կամ ինչու է նա անջի հրաման տվել ինչու է հարցակման հրաման տվել եւ որ սխալն է հատկապես պատճառ դարձել այս կամ այն գետում ինչ որ զախող մանրամարիմ մա, այս ամեն ինչը պետքա ուսումնասիրվի որովհետեւ մենք հասկանանք թե ի վերջո ինչի մեր բանակը եւ ընդհանրապես մենք կանգնեցինք այդ աղետի առջե։ Հատկապես նաեւ այս ամեն ինչը կարեւոր է այն համատեքստում որ հartsը խիստ քաղաքականացված է։ Օրինակ եթե տեսակետները բևեռացված են, որնակ ամդիմության կողմից հակված են ամբողջ պատասխանատվությունը բարձր մեկ հոկու վրա Նիկոլ Փաշինյանին նույնիսկ նրան հաճախ պիտակում են որպես պետական դավաճան կամ մեղադրում են դրա մեջ իշխանության կողմիցել կարծես թե դիրքորոշումը խիստ միակողմանի է խիս, նրանք հակված են ամբողջ պատասխանատվությունը բարձել նախկինների բանակի այս կամային հրամանատարի վրա հիմա էս բարդ եւ խճճված իրավիճակում արդյոք պետք չի նույնիսկ հանձնաժողովի աշխատանքների համատեքստում ինչ-որ ճշմարտություններ փորձել գտնել մեկը եւ հենց նոր խոսում են քաղաքական իշխանության մասին եւ քաղաքական պատասխանատվության մասին ես կարծում եմ միտքը նաեւ որ քաղաքական իշխանությունը ինքնա քննադատությամբ զբաղվելու իմիտացիա է ձևակերպում։ Միջոցառումը դա ինքնա քննադատության ձևականությունն է։ Ես ասում եմ դրանով մեզ զբաղվեք։ Զբաղվեք մեր ժողովրդի կողմըoverline լավելով։ Այսինքն օրենքներ ընդունեք, որոշումներ ձեր մասին, մեր մասին, դուք ցույց տվեք, որ հաջորդ իշխանությունը ոչ դուք Այդա այդ է կարևորը, որ դուք չլինեք չլ ձեր դատողը։ Որիշ ուժ պետք է ձեր դատի քաղաքական գնահատական տա։ Մենք հիմա քաղաքականի մասին ենք խոսում՝ անդիմությունը, որ ասում են անդիմություն եմ։ Անդիմությունը նախ դրանք հիմա են անդիմություն, դրանից առաջ եղել են իշխանություն, միահեցան իշխանություն։ Բացարձակ իշխանություն են ունեցել եւ նրանք նախապատրաստել են դա։ Հիմա բոլորը ճարտում են Նիկոլ Փաշինյանի վրա, Նիկոլ Փաշինյանը մենակ վերցնի իր վրա, մեր երկիրը այդպես է, երկիրը որ մի հոգի կարող է աստու կողմից օծված, շնորհված, ի՞նչ է, աստու տեղակալն է Նիկոլ Փաշինյանը։ Չէ, իր հացից մեկն է։ Խաղակը գործիչներից մեկն է, որ անակնկալի է եկել։ Նա չի իմացել։ Նայ որ իմանալ Շուշին հանձնողի Փաշինյանը Շուշի հանձնող պետք է գրվի չէր ընդունի իշխանությունը։ Համո нараն ձեմոցոնի միտինգներ կաներ ելույթներ կունենար կքննադատեն դա քարխավիճակ է։ Ումս չիք հեն դրա՞ն է իշխանությունը։ Դե դա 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 թե՞ս անլիցյութսն է։ Իչացնենք, մեր խոսակցությունը այդքան իչացնենք չէ։ Ես ասում եմ որ քաղաքական իշխանությունը իր օրոք տեղի ունեցած կատաստրոֆայի քննող խումբ ազգային ժողովում չպետք է ձևավորի թող թողնի հաջորդին դա։ Բայց տվյալների խազությունը վստահկանությունը բանակը դառնած մոտ կարք է մենք պետ, պետք է ընդհանրապես պետք է ունենա քաղաքական իշխանությունը պետք է հայտարարի որ արդարադատությունը չի խոչընդոտելու կամ կոպիտ չի խոչընդոտելու այլ եթե հիմա մեր իշխանությունները ինդեմությունը եւ քաղաքական մեծամասնությունը հայտարարեն որ իրենք հայտարարում են հիմա քննիչների ջկիդեմ օպերատիվն էլ ինչպես են ասում նրանց մեղայականով հանդես եկողներին չեն խանգարելու չեն թակցնելու չեն հովանավորելու այթող հայտարարեն ասեն որ մենք չենք խանգարելու բացահայտեք եւ բարեփոխումներ անեն օրենքներ ընդունեն բարեփոխումների վերաբերյալ սպառազինության վերաբերյալ բանակի քարքո կանոնի վերաբերյալ արդյեականացնեն, ոչ միայն զենքը բերեն, այլ կազմակերպական խցիներ կան։ Կարն աշակյան բավականին հետաքրքիր ձևակերպում արեցիք, որ իշխանությունը պարտավոր է պարտավորություն վերցնել, որ չի խանգարելու իրավական գործընթացներին, մասնավորապես, պատարազմի հանգամանքները քննելու քննությամտեսանկյունից, բայց հիմա այդ նույն ընդդիմությունը բարձրաձայնում է, որ Իշխանությունը ընդանում է հակաժողովրդավարական եւ հակաիրավական ճանապարով։ Ավելին նշում եմ, որ իշխանությունը արմատախիլ է անում երկրում ժողովրդավարությունը եւ ժողովրդավարական ավանդույթները։ Օրինակ, բերում են դատարանի այդ կապված իրավեճակը, մասնավորապես մատանշում են օրինակը են որ դատավորը իր վճիռ կայացնելու համար որոշում կայացնելու համար կանանավորում եկամ բերում են թիմերի օրինակը եթե տեխնատույները հախտում են բայց իշխանությունների կողմից կազմակերպված ընտրովի արտահայտացան հետևանքով չեն կարողանալ զեվավորել քաղաքային իշխանությունն եւ այս պիսով քաղաքն էլ կառավարում չի իրականացվում մասնավորապես Վանաձորի եւ այլ նմանյալ քաղաքների օրինակը։ Հիմա այս պայմաններում իշխանությունը ինչպես պետք է ճազմի կամ партավորություն վերցնի ճազմել իրավական գործընթացների վրա։ Այսինքն՝ մենք հիմա ընդհանուրից գանք մասնավորի դեպքում մասնավորից գնանք ընդհանուր։ Հայաստանի կառավարման համակարգի մասին կա փորձագետների, հատուկ միջազգային փորձագետների, բյուրոկրատների, հա, ասեմ, այ մարդիկ փող ունեն ու զբաղվում են այդպիսի հարցերով։ Գնահատում են։ Նրանք գնահատել են Հայաստանը հայտարարել են Հայաստանի իշխանություններին Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ հայտարարել ժողովրդավարության եւ ազատությունների կղզյակ տարածաշրջանում այսինքն մեդալ տվել են Նիկոլ Փաշինյանին եւ իր ուսակցությանը աշխարհի արհեստավարժ աշխ, կազմակերպությունները գնահատական տվել են ասել են որ դուք լավ եք աշխատում դուք ժողովրդավարությանը չեք խոստնոտում արդարադատությանը չեք խոստնոտում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները լավ եք անցկացնում այդտիպի գնահատական կա միջազգային գնահատական աշխարհն է երեսփաստական Ա, այո եւ դիտեք այդ նյուտոնն է երկար ժամանակ 20 տարի եղել է գանզապահը եւ 50 քանի հոգու կախել են դրամաներգի հืม դա նյուտոն իզահակ նյուտոնը բայց նա դիեզերկի mass-ին հատուկ կարծիք ունի ասում է այնտեղ աստված ամեն ինչ կառկաւորել է ամեն ինչ դիեզերքում ներդաշնակ է կանքում էլ պետք է ներդաշնակ լինի Հիմա մարտեկա որ ասում են Նյուտոնը սխալ է։ Ոմասամբ գիտեք ինչա։ Հարաբերականի ամեն ինչ։ Դուք հիմա ասում եք մարտկա ասում է, մեր հալևանը այն մարտը, որը որ օրենքներ է խախտել ու հիմա արդարադատության առաչ է կանգnats, ասում է գիտեք ինչ։ Ես քաղաքական հետապնդյալ եմ, խղճի, խղճի կալանավոր եմ, ինձ ազատաձրկել են, որովհետև ես այս իշխանություններին դեմ եմ։ Չնասում որ ես իմ իշխան իշխան եղած ժամանակ կողոպտել եմ, եմ երկիրը համակարգացիներին այլ դրանց դա է մեղադրվում հայաստանում հիմա քաղաքական կալանավորներ չկան քաղաքական հնցագրությունների համալ կալանավորներ կան որ ազգ քաղաքական գործիչներ կան որ ազգային ժողովում իշխանություն են բան أشական բայց հաթավոր են ինչու են կալանավոր լավ ենանում որտեվ հերախոսով է ինքը ղեկավարվում անել հենց հիմա որ ես մեղադրում եմ Նիկոլ Փաշինյանին որ ինքը հերախոսով չի ղեկավարում քաղանավորցին հատկապես Աշոտ Եկատին ազատ արձակելուց հետո հիմա Աշոտ Երկա կա էնց բան Աշոտ Երկա թագատունի թակավոր չէ հա բայց այն հերազատապատիկ ես խոսում մականուններով ճուգունը հա ժընջիլ կարող այսօր ժողանցացեք պարոն Աշկյան Ի՞նչ է դուք հա արց եք տալի բահանցակործությունները կան պետք է ես ասում եմ որ այսօր Հայաստանում ինո agent-ները օրինակ ասենք 20 հոգի զինվորական հիմա մեղադրվում է շփիոնության մեջ, շփիոն օնոներ, 20 հոգի զինվորականներ հայտարարել են ԱԱԾ-ն, հայաստան, Հայաստանի ԱԱԾ-ն, ես միշտ ասում եմ Հայաստանի ԱԱԾ-ը ասեք, Հայաստանի, հայաստանի անվտանգության ծառայությունը։ Ուրեմն նրանք 20 զինվորականի մեղադրում են շփիոնության մեջ։ Հիմա ի՞նչ։ Ես ասում եմ, որ Պետք է կանխարկել դա։ Պետք է զինվորականը արժանապատվություն ունենա։ Պետք է զինվորականը չգնա դրան, ինքն է մեր աշխապանը։ Այ դրա համար աշխատանք է պետք։ Դրա մեջ Նիկոլ Փաշինյանը հերախոսը չպետք է դնի։ Ինքը պետք է կառավարի, որովհետև օրենքները դատա իրավական բարեփոխումները չեն տեղի ունեցել։ Համանadrությունը չի փոխվել, օրենքները չեն փոխվել։ Նշանակում է քաղաքական կամքով պետք է ղեկավարվի երկիրը։ Ուրեմն դատարանները հիմա հենց որ դու չես զանգում, հակառակորդը զանգում է։ Այսինքն դատավորները կահվածության մեջ են, նրանք նշանակողի են, մեր դատարանները նշանակողի են։ Դրա համար Գագիկ Ջահանգիրյանի հանձնաժողովը պետք է հերախոսը չդնի։ Աննդատ պետք է կարգավորի, որտեղ օրենքը որ չի կարգավորում։ Պարանաշկյան հասկանալի է, турները չի կար։ Շատ հավանեցի։ Շավանեցի։ Անկախ նրանից, համաձայն եմ ձեր տեսակետի, եթե համաձայն չեմ, այնուամենայնիվ ձեր կարծիքը մեզ համար չափազանց կարևոր է։ Այս անգամ համանալ փակվենք այսքանով, բայց պայմանով, որ մոտ ապագայում, առաջիկայում ավելի երկար եւ ավելի համապարփակ զրույց կունենալու։ Նորակալ եմ հրավերի համար և տնային հանրահասարակության համար կպատրաստվեմ ես։ Շնորհակալ եմ, լավ եgek եւ առողջ եgek։ Արաչիկայում քանդպենք։ Շտապ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ գերագույն խորհրդի աջակմամոր ազատ արշակյանն է։